մեջ ընկել, քանի որ մի մասն ասում էր Սուրբ Վաղենտին, մյուս մասը Սուրբ Սարգիս։ Այո, ես խոսում եմ ձեռքերի շարժումով, քանի որ հայտնի է, որ երբ շարժվելով ես խոսում, մարդիկ ավելի լավ են հասկանում քո ասածը, բայց ուղղակի ես հաշվի չի առել, որ շարժումները պետք է լինեն ադեկվատ։ Եվ ընդհանրապես ասեմ, որ մեր ծրագիրը միտված է լինել ոչ քաղաքական և արդար ծրագիր, բայց ինչպես կարող է լինել արդար մի ծրագիր, որի հաղորդավարը մեդալ է ստացել ամենայն հայոց ոստիկանապետ Վովա Գասպարյանի կողմից, իսկ հիմա Սուրբ Սարգսի մասին, իսկ հիմա Սուրբ Սարգսի մասին։ Ուրեմն Սուրբ Սարգսի մասին խոսելիս նախ պետք է ընդունենք, որ մենք լուրջ ժողովուրդ ենք։ Հատկապես տղամարդիկ, էլի, չէ, չէ, ես որ հումորի զգացում չեմ, մենք ընդհանուր լուրջ ենք, էլի, տղաները, կին տղամարդ հարաբերություններում ասեք, չէ, տղաները իրար մեջ իրար բարվում են, պրիվետ գանջա, հենց աղջիկ են դնում, բարև քուր ջան։ Ինչ է դա։ Դե մեր աղջիկների բարևը մի հատ ուրիշ պատմություն է։ Մեր աղջիկները կարող են մի հատ բարևի ընթացքում այնքան ինֆորմացիա փոխանակել, իշան երկու տղա մի 4 ժամ է, որ իրար դեմ են, «Մա ջան, մա պրիվետ ոնց ես, մա ես, մա